Հարգելի գործընկերներ, չէ, ես ուրեմն նախև առաջ թեմայից եմ խոսելու, հետո շատ կարճ վերջում կանդրադառնամ։ Իհարկե, քանի որ համայնքային խնդիրներ են քննարկում, վերջի այս սպանդանոցների հետ կապված հարցը հստակ ցույց տվեց, որ կառավարությունը պետք է ոչ թե հետո արձագանքի, այսինքն արդեն դեֆակտո եղած փաստին, այլ նախորդ պետք է ճիշտ մտածի։ Հիմա սա այն դեպքերից մեկն է, որը չլսեցի, որ քաղաքական մեծամասնությունից վեր կենան այս ամբյոնից, ասեն, գիտեք ինչ, ստեղ սխալվել ենք, կամ որոշ չափով սխալվել ենք, կամ չգիտեմ, սենց սա է բան, այսինքն օրինակ երբ որ մենք սենց պոլեմիկա է լինում, լավ կլինի վեր կենանք, ասենք Ժորժ ջան, ստեղ մի հատ խնդիր առաջացավ, որ չենք կանխատեսել, այս գործոնը պետք է սենց անենք, այսինքն իսկ ինչ է դա նշանակում, նշանակում է ոչ բոլոր գործոններն են հաշվի առնում, սա կլինի կարծում եմ տեղին անպայման։ Հիմա ինչ վերաբերում է մի մասը այս պոլեմիկային, ես որպես ազգային ժողովի պատգամավոր ուզում հասկանամ, այս դիսկուրսի մեջ քաղաքական բովանդակություն կա թե չկա։ Ես պահանջատեր եմ, կա քաղաքական բովանդակություն թե չէ, եւ ոչ միայն որպես անհատ պատգամավոր, խորհրդարան, խորհրդարանը պետք է ունենա դիմադրողականություն։ Եթե խորհրդարանի 1-2 ելույթով ընդհանրապես կարևոր չի ինչ ելույթներ են, կարողանում է պարալիզացվի, նշանակում է խորհրդարանը տես կարանք օրերով, ասենք թե ամեն դեպքում ինչ որ պարալիզացնեն եւ մենք շարժվենք, կարևոր չի որ ինչ ասում, ոնց ասում, ես ասում եմ քաղաքական բովանդակություն պետք է ալնի, խորհրդարանը պետք է արագ ռեակցիա տա, վերականգնվի, ասնի իր բնականոն աշխատանքին։ Ես հենց որ ասում եմ բնականոն աշխատանք, պարոն Միրզոյան, հասկանում եմ, որ մենք մեր բուն գործով զբաղվենք։ Հիմա շատ դժվար է ասել այս դիսկուրսի մեջ, նորից եմ կրկնում, քաղաքական բովանդակություն կա թե չկա։ Հաճախ մեր գործընկերները սենց են ասում, այ այս ինչը կունենա տնտեսական ելույթ, այս ինչը էկոլոգիական, այս ինչն էլ քաղաքական, տենց բան չկա, դա արդեն հնացած կա, բոլորը քաղաքական ելույթներ են, բայց այն ինչ որ մենք անում ենք եւ դա շարքից անում է խորհրդարանի գործունեությունը, ես չգիտեմ դրա անունը, տես կարա կամիսներով ընկնենք, հատուկ սցենարով գնտես չի լինի։ Ես առաջարկում եմ, իսկապես ճիշտ է ասված, այն օր Աննա Կոստանյանը ստեղ նստած չի, իրա մոռացա ուղակի մերեք չառաջորդվա ելույթում ասեմ, վերադառնալ, ունենալ իմունիտետ, վերադառնալ աշխատանքի։ Խնդրի ցույց տվեք հիմա ձեր իմունիտետը, հենց հիմա ցույց տվեք, ես հաջորդ ելույթից սկսած եմ։